երևի ընդհանուր այստեղ կոնսենսուս կա այս դահլիճում, որ 2005 թվականի այդ փոփոխությունները ավելի պրոգրեսիվ բնույթ ունեին եւ ինչ որ չափով բարելավեցին 95 թվականի սահմանադրությունը եւ ենթադրվում էր, որ այդ բարելավումը պետք էր բերել այդ համապատասխան որոշակի այդ ցուցանիշների լավացման։ Օրինակ, ընտրությունները պետք էր, որ ավելի նորմալ անցկացվեին, քան թե մինչև 2005 թվականը, կամ կոռուպցիայի մակարդակը լավ կառավարման այդ good governance-ի շնորհիվ պետք էր ավելի բարելավել եւ այն ցուցանիշները, որ կային, պետք էր ավելի բարելավեին, բայց մենք նույն կոռուպցիայի տեսակետից նույն կոռուպցիայի կալման համաթվի, համաշխարհային բանկի, Freedom House-ի եւ այլ կազմակերպությունների ուրեմն ցուցանիշները ցույց են տալիս, որ այդպիսի բարելավում չի եղել եւ 2003 թվականից մենք լճացման, իսկ մինչեւ 2003 թվական ուղղակի չեր ընդգրկում Հայաստանը, կոռուպցիայի համաշխարհային բարոմետրի տվյալները այդ են ցույց տալիս, համաշխարհային բանկի այդ ինդիկատորները նույնպես ուրախանալու առիթ չեն տալիս եւ այսպես շարունակ։ Եվ հիշենք նաև, թե ինչի Հայաստանը դուրս մնաց հազարամյակի մարտահրավերների ծրագրից, քաղաքական այդ ինդիկատորների անբավարար մակարդակի պատճառով, որոնք այդպես էլ չբարելավեցին այդ ծրագրի իրականացման ընթացքում, եւ Հայաստանը այդպիսով դուրս մնաց այդ MCA հազարամյակի զարգացման այդ ծրագրից։ Այնպես որ սա ինչ է հուշում ես, ըստիս սա ցույց է տալիս, որ այդ իրավական եւ նաեւ ոչ միայն սահմանադրական փոփոխությունները եւ այլ փոփոխությունները, ասենք, տարբեր օրենքներում, նույն ասենք ընտրական օրենսգրքի, դատական օրենսգրքի շնորհիվ, ասենք դատական համակարգի իրավական կարգավորումների ավելի պրոգրեսիվ այդ փոփոխությունները չեն բերում իրական այդ ցուցանիշների, այդ թվում ընկալման, բնակչության կողմից, քաղաքացիների կողմից ընկալման լավացման